Վրացիները մասնակցել են կոնյակի սպիրտի կեղծմանը։ Խոչընդոտներ սպիրտի համար։ Վրաստանը խոչընդոտներ է ստեղծում Հայաստանից արտանվող կոնյակի սպիրտի համար։ Արդեն շաբաթներ շարունակ կոնյակի սպիրտով բեռնված Հայաստանից Ռուսաստան ուղևորվող բեռնատարները կուտակվել են վրացական սահմանին։ Այդ երկրի հսկիչ մարմինները Հայաստանից արտանվող կոնյակի սպիրտի լաբորատոր ստուգումներ են անցկացնում։ Վրացական կողմի պնդման ցիստերները լցված են կոնյակի կեղծ սպիրտով և չեն համապատասխանում այն չափանիշներին, ինչը ներկայացված է փաստաթղթերում։ Նրանք անգամ չեն վստահում իրենց երկրի լաբորատորիայի արդյունքներին և հայկական կոնյակի սպիրտն ուղարկում են Եվրոպական երկիր փորձաքննության։ Գինեգործների միության նախագահ Ավագ Հարությունյանի խոսքով կոնյակի սպիրտի մասին վրացիները կասկածները մասամբ են ճիշտ, մի մասը համապատասխանում է իրականությանը, մյուսը ոչ։ Նա այս ամենը կապում է նաև ռուս-վրացական հարաբերություններով, կան նաև այլ հանգամանքներ։ Կեղծ սպիրտում վրացական կոմպոնենտի նվազման մեջ սա պետք է տեսնել։ Վրացիները տարիներ շարունակ մասնակցել են հայկական սպիրտի կեղծման գործին։ Հիմա դա չկա, որովհետև մեր կողմից շատ բարձրաճան մարդիկ էին ներգրաված այդ գործին, նրանք հիմա չկան, նշանակում է վրացական կոմպոնենտն էլ է թուլացել։ Չորրորդ իշխանության հետ զրույցում նշեց փորձագետը։ Նրա դիտարկմամբ խնդիրը վերացնելու համար հայ արտադրողները պետք է մաքուր աշխատեն։ Կոնյակի գովազդը կարգելվի, մինչև կպարզվի կոնյակի սպիրտի ծագման աղբյուրն ու այն Ռուսաստան կհասնի, հայկական կողմը նորություն ունի կոնյակի համար, բայց գովազդի դաշտում կառավարությունը մտադիր է արգելել հայկական կոնյակի գովազդը։ Գովազդի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծով առաջարկվում է արգելել զանգվածային տեղեկատվության էլեկտրոնային միջոցներով ժամը 06:00-ից մինչև 23:30 ցուցադրել թունդ ալկոհոլային խմիչքներ, այդ թվում տեղական արտադրության կոնյակի գովազդը։ Կոնյակի գովազդի առկայությունն ըստ նախագծ անհավասար պայմաններ է ստեղծում տեղական և արտասահմանյան արտադրողների միջև, անհիմն խոչընդոտներ առաջացնելով վերջիններիս համար։ Ներկայումս թունդ ալկոհոլային խմիչքների գովազդը որոշակի ժամերի հեռարձակելու մասին օրենքը գործում է, սահմանափակումը չի տարածվում հայկական կոնյակի վրա, տեղական արտադրությունը խթանելու համար։ Այսօր պետությունը մտադրությունը փոխել է։ Ավագ Հարությունյանի կարծիքով այս փոփոխությունն ազդեցություն չի ունենա կոնյակի սպառման վրա, քանի որ ներքին շուկայում իրացման ծավալները մեծ չեն։ Զբոսաշրջիկների համար էլ նշանակություն չունի, որովհետև գովազդը հայերեն պետք է լինի, ցանկալի է, որ լինի, սակայն չլիներ դեպքում էական բան չի փոխվի։ Մեծ սխալ չես գործում այս հարցում, մատնանշեց մեր զրուցակիցը։ Գինեգործների միության նախագահը փոփոխություններ առաջարկում է օղու գովազդի դաշտում, նրա կարծիքով օղու գովազդը ընդհանրապես պետք է արգելվի։ Նույնիսկ Ռուսաստանում օղու նկատմամբ այդ լիբերալիզմը չկա, ինչքան մեզ մոտ, ծիծաղելի է սա։ Օղին միշտ է եղել ստվերային տնտեսության բաղկացուցիչ մասը, և այդ գործով զբաղված են եղել նախկին օրենսդիր և գործադիր մարմիններում պաշտոն զբաղեցրած մարդիկ։ Իրենց համար սարքել են այդ ամբողջ դաշտը, ու մենք դարձել ենք օղեամոլ ազգ։ Սա կատաստրոֆիկ է մեզ համար, ստվերային տնտեսությունը բերել է օղու նկատմամբ լիբերալիզմի։ Ցորենի օղու փոխարեն մրգողիներ։ Ասում է հատկապես պետք է արգելվի ռուսական օղիների գովազդը, բացառությամբ կարող են լինել միայն հայկական մրգողիները, որպեսզի մարդիկ ցորենի օղու փոխարեն օգտագործեն տեղական մրգողիները։ Փոխարենս նրա պետք է ավելի շատ գովազդային ժամանակ հատկացվի գինուն։ Հարությունյանը, սակայն, գովազդի դաշտում այսօր լուրջ խնդիր է տեսնում։ Հաճախ գովազդող ապրանքը չի համապատասխանում իրականությանը և սպառողին մոլորեցնում են։ Ավագ Հարությունյանն ասում է, որ օրենքի փոփոխությամբ այս հասնել պետք է կարգավորվի և խիստ պատիժ սահմանվի։